Հայաստանի լիզինգատուների ասոցիացիայի եւ IAB միջազգային բիզնես ակադեմիայի կողմից համատեղությամբ մեկնարկած լիզինգ ֆինանսական գործիք վերապատրաստման ծրագրի առաջին փուլն ավարտվել է։ Կազմակերպիչներն ու մասնակիցներն իրար շնորհավորում են կատարված աշխատանքի հաջողության համար, քննարկում անելիքները։ Կրթական ծրագրի բովանդակության մասին պատմում ու կատարված աշխատանքի արդյունքները նախամփոփում են կազմակերպիչները։ Սա ԵԶԱԿ-ի համագործակցության օրինակ է, երբ մասնագիտական կառույցը, ասոցիացիան լիզինգատուների, որոշեց համագործակցել մասնագիտական վերապատրաստում տրամադրող ընկերության հետ, եւ շատ հաջող ստացվեց IAB-ն իր 20 տարվա փորձի շնորհիվ այս ոլորտում ապացուցել է բարձր որակի դասընթացների տրամադրումը եւ մասնագիտական վերապատրաստումը, եւ մեզ համար շատ ուրախալի է, որ լիզինգատուների ասոցիացիայի շահառուների համար մենք պատրաստելու ենք այս նոր դասընթացը։ Իր ձևաչափով այն կարելի ասել միակն էր եւ ունիկալ էր, որովհետեւ լիզինգային ֆինանսական գործիքի հանրաճանաչության եւ առանձնահատկությունների բացահայտման ուղղված մեր ասոցիացիան իհարկե նպատակ հետապնդելով հնարավորինս ընդլայնել եւ ծավալվել այս առումով Հայաստանի Հանրապետությունում իդեմս նոր եւ նոր ֆինանսական միավորների, միևնույն ժամանակ խնդիր է դրել անպայման, որպեսզի այդ միավորներում սկսեն կիրառվել այս ֆինանսական գործիքը, որի նպատակով էլ կազմակերպեց այս դասընթացների շարքը։ Այն շատ խորացված էր, հենց դրա նպատակը այն էր, որպեսզի մենք կարողանանք առաջին փուլով մեր բոլոր ապագա մասնագետներին կարողանանք ծանոթացնել գործիքի բոլոր առանձնահատկություններին եւ նրբություններին, եւ հույս հայտնել անպայման, որ շարունակական պետք է լինի այս դասընթացների շարքը։ Դասընթացի իրականում շատ հետաքրքիր էր նրանով, որ ինքը մասնագիտացված էր եւ պրակտիկ։ 10 մոդուլից բաղկացած հնարավորություն կար ընտրել տարբեր մոդուլները ըստ մասնագետների կազմակերպությունում, օրինակ հաշվապանները ունեին իրենց մոդուլը, վարկատուները ունեին իրենց մոդուլը, բայց նաև վերջում մենք ունենք մեկ բոնուսային մոդուլ, որը վաճարկի եւ բանակցությունների մասին էր։ Այսինքն, այստեղ բացահայտում էինք, ինչպես կարող են իրենք համագործակցել, ինչպես կարող են վաճառել այդ նոր product-ը եւ ինչպես կարող են բանակցել թե մատակարարների եւ թե իրենց հաճախորդների հետ։ Շատ ուրախ եմ, որ ֆինանսական միավորների քանակը բավականին մեծ է։ Այսինքն, սա այն ուրեմն ընկերություններն են, ովքեր որ անպայման խնդիր են դրել իրենց գործիքակազմը հարստացնելու այս product-ի միջոցով, եւ դրանով իսկ օգտակար եւ արդյունավետ պլատֆորմ ստեղծել Հայաստանում բոլոր տեսակի տնտեսության բոլոր ոլորտների ներդրումների համար, որովհետեւ գործիքը, ինչպես գիտեք, ինքն իր տեսակով այնպիսին է, որ ենթադրում է կապիտալ ներդրումներ, սարքավորումների մոդեռնիզացման, թարմացման, ժամանակակից տեխնոլոգիաներով համալրման, եւ սա նշանակում է, որ մենք մի քայլով անում ենք շատ բազմապատկիչ արդյունք ենք տալիս, եւ հուսով ենք, որ գնալով ավելանալու է թե մասնակիցների ցանկը, եւ նաեւ միևնույն ժամանակ մեր լիզինգատուների ասոցիացիայի անդամների քանակը արդեն ունենք նոր հայտեր, եւ հուսով եմ, որ առիթ նաեւ հանդիսացավ լրջորեն մոտենալու այս գործիքին եւ միաժամանակ նաեւ հաստատելու իրենց տեղն ու դիրքը շուկայում։ Շատ գոհ ենք արդյունքներից, որովհետեւ բարձր հաճախելիություն է, որովհետեւ առաջի օրերից սկսված մենք ստանում ենք զանգեր նոր մասնակիցներից, ովքեր բաց էին թողել այս դասընթացը, բայց ովքեր ունեն հնարավորություն միանալու սեպտեմբերին։ Այսօր արդեն կարող ենք ֆիքսել, որ մենք ունենք արդեն երկրորդ դասընթացների երկրորդ փուլը, որը որ կմեկնարկի սեպտեմբեր ամսին, եւ միևնույն ժամանակ նաեւ ունենք հայտեր նաեւ
լիզինգային գործարքի մյուս մասնակիցների, շղթայի մյուս մասնակիցների կողմից, որպեսզի իրենց համար նույնպես ուրեմն առանձնացված մոդուլներ լինեն գործիքի վերաբերյալ մի քիչ ավելի շատ ծանոթանալու եւ նրա պրակտիկ կիրառման հմտություններին դիրապետելու համար։ Դասընթացի այս փուլին մասնակցել է ավելի քան 50 ունկնդիր Հայաստանի առավել քան 10 ֆինանսական կազմակերպությունից։ Մասնագետներն իրենք էլ նշում են, լիզինգը Հայաստանում դեռ այնքան էլ տարածված ֆինանսական գործիք չէ, հաճախ դրա մասին պատկերացումներն այնքան էլ իրական չեն։ Այս դասընթացը թույլ է տալիս ուսումնասիրել լիզինգը իր ողջ մայքով։ Ընդհանուր առմամբ, քանի որ այս product-ը շատ ինքը նոր է, հարաբերական նոր է շուկայում, մենք ընդամենը 3 տարի է, որ լիզինգային գործունեություն ենք իրականացնում։ Դե ամեն ֆինանսական կառույց իր մոտեցումները ունի, իր ձեռագիրը ունի, ու միշտ էլ արժի եւ պետք է կիսվես փորձով, նորությունները վերցնես, ինչու՞ չէ, նաեւ համաշխարհային նոր տրենդները, մեր աշխատակիցները ահագին նոր գիտելիքներ են ձեռք բերել։ Մենք այս ընթացքում արդեն ավարտվել է դասընթացը, արդեն մի շաբաթ մենք նախատեսել ենք արդյունքների ամփոփում, պետք է իրականացնենք, եղեք նոր առաջարկներ ունենք, քննարկենք միգուցե որոշ ծառայությունների մեջ որոշակի նորություններ ներդնենք։ Ես մասնակցել եմ դասընթացին ընդհանուր մոդուլով, շատ իրականում ինֆորմատիվ է, պրոդուկտիվ։ Մենք զուգահեռ Evoca Bank-ում ներդնում ենք լիզինգային product, ու ըստ էության ինքը շատ մեզ օգնեց, որովհետև տարբեր մենք մանր-մունր հարցեր ունենք, որոնց պատասխանը եթե չենք կարող ունենալ առանց այս դասընթացի։ Խորհուրդ կտամ բոլոր ֆինանսական կառույցներին, որոնք ուզում են ներդնել լիզինգ պրոյեկտ, ավելի գրագետ լինելու համար օգտվեն այս դասընթացից, մասնակցեն եւ կարծում եմ շատ գոհ կմնան։ Շուրջ 1.5 ամիսների ընթացքում հասցրել են քննարկել ամբողջ լիզինգային process-ը, ծանոթացել են Հայաստանի Հանրապետությունում լիզինգային շուկային, ինչ առավելություններ եւ հնարավորություններ ունի լիզինգը, ինչով է տարբերվում վարկից կամ վարչակալությունից, եւ ոնց որ պարոն Բազիկյանը նշեց, մեզ համարում են լիզինգի դեսպաններ։ Մինչ այժմ իմ պատկերացումներում եւս լիզինգը մեծ մասամբ ասոցացվել էր կամ վարկի կամ վարչակալական process-ների հետ, սակայն այդ դասընթացների արդյունքում ես ոչ միայն կարողացա տարբերակել, այլ նաեւ հասկացա, որ առաջիկայում սարքավորումների ձեռքբերումը եւ տնտեսության արդիականացումը այլ ընտրանք չունի եւ բոլորը ստիպված գնալու են լիզինգի ճանապարհով։ Ես կոչ եմ անում բոլոր ֆինանսական կառույցներին այսուհետ աշխատելու լիզինգի product-ի զարգացման ուղղությամբ, տարածելու եւ զարգացնելու լիզինգա հայկական շուկայում։ Հայաստանի լիզինգատուների ասոցիացիայի եւ IAB միջազգային բիզնես ակադեմիայի համագործակցության հիմքում նաեւ ֆինանսական գրագիտության մակարդակի բարձրացումն է։ Ինչպես արդեն նշվեց, հաջորդ հիվ դասընթացի մեկնարկը կտրվի սեպտեմբերին։ IAB միջազգային բիզնես ակադեմիայի կողմից առաջարկվող կրթական ծրագրերի մասնակցության դեպքում Հայաստանի լիզինգատուների ասոցիացիայի անդամների համար կգործեն ճկուն զեղչեր, քանի որ Հայաստանի լիզինգատուների ասոցիացիան եւ IAB միջազգային բիզնես ակադեմիան որոշել են շարունակական համագործակցությամբ ավելի պատրաստված մասնագետներ տալ ֆինանսական կառույցներին։